Բերեմ մի օրինակ, որպեսզի հասկանաք, թե ամերիկյան միջազգային հանրապետական կենտրոնի անցկացրած սոցհարցումներում ինչ չակերտավոր, ինչպիսի զավեշտներ կարող են լինել։ 19 թվականին էր կարծեմ, նրանք հրապարակել էին մի սոցիոլոգիական հարցում, որտեղ Զարա ջան, բռնվեք, չընկնեք, Հայաստանի ամենահեղինակավոր, ամենավարկանիշային կանայք երկուսն էին՝ Լենա Նազարյան եւ Լիլիթ Մակունց։ Պատկերացնում եք, դա այդ հեղինակավոր կառույցի հրապարակած, որ հարցումների արդյունքում մեր ժողովուրդը ասել է, որ իրանք գժվում են Լենա Նազարյանի ու Լիլիթ Մակունցի համար։ Դրանով եկեք այս թեման ուրեմն սահմանա ավարտենք, բայց մի բան էլ հիշեցնեմ, որ իրանք սենց այդ ամերիկյան միջազգային կենտրոնի հարցումները թափահարում են, հա, այնտեղ բացվածքները որ նայեն, օրինակ տարբեր խնդիրների վերաբերյալ հասարակության գերակշիռ մեծամասնությունը չի հավատում Նիկոլ Փաշինյանի խաղաղության օրակարգին, բացարձակ անվստահություն ունի Թրիփի հանդեպ։